Ամերիկա բնակ երգիչերի Գևորգյանը սահուն քայլերով առաջ է գնում երգարվեստի ոլորտում։ Ընդհանրապես ժամեր առաջ երգիչն իր YouTube-յան ալիքում թողարկել է նոր երգ ու տեսահոլովակ, եւ այն արդեն այնքան մեծ տարածում է գտել եւ դիտումներ հավաքել սոցարտակներում, որ կարելի է ենթադրել, մեծ հաջողությունները դեռ արջևում են։ Երգիչն այս անգամ զուգերկով է հանդես եկել Քմանի հետ, երաժշտության հեղինակն Էրիկն է, բառերը գրել են Էրիկն ու Քմանին։ Հիշեցնենք, որ Էրիկի նախորդ երգն այնքան սիրվեց, որ հատեց միլիոնի սահմանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։